Չեն բարևներ բոլորին, բարի կալուստ իմ խոհանոց։ Ժողովրդյան, այսօր շատ հետաքրքիր, դելիկատ ես, ուտեստ կարելի ասել։ Ինչից են պատրաստելու խոզի միսը և ինչ են պատրաստելու զել, շատ համեղ ուտեստ, որը որ կարող ենք և պատրաստել աման օրի համար նախորոք և օգտագործել։ Եվ հիմա մշակում եմ, իր հետ ավելացնելու եմ հավի ոտքերը, ոտքերի մասն ավելի լավն է, ասաց էլի, որ ոսկորները լավ ականակ են թողնում, միջի պարունակող թանձրուկը, որ պետք է վերջում սոսինձի նման ստանա, որ ձեռքերն էս մի ձևի կպնում է, կացսայի մեջ մենակ հավի տոտիկներն է։ Հիմա այս այդքամ չեմ մանրացնելու, ուղղակի հնարավորինս մեծ կտորներ եմ անելու այսպես։ Տեսնում եք ինչ միս է, այս ոսկորն էլ կոգնի, որ ավելի կպցնող հատկությունը շատ լինի։ Այսպես դնում եմ, սրանքել եմ այսպես մեծ կտորներով դնելու, տեսնում եք և յուղ կա վրան, միսը ավելի շատ։ Հիմա այնքամ ջուր եմ լցնում, որ վրան ծածկի մսի կտորները, գազօջախի վրա, սկզբնական ուժեղ եմ միացնում, որ հենց սկսի եփգալը, կամ անցացնում եմ և ձեռքի հետ անընդհատ կափը ինչքան դուրս է գալիս, այնքան հավաքում եմ, որ կափը հավաքելը վերջանա, այն ժամանակ կասեմ ինչ եմ անելու, սա շատ երկար ժամանակով պետք է եփվի։ Այստեղ արդեն ես պատրաստել եմ, ինչ որ մեջը գնում, եփելու ժամանակ, դատնի տերև եմ ուղարկում այստեղ, աղը շատ չենք վերցնում, մեկ ճաշի կտալ վերցնում, երկու փոքրիկ գլոխսող մաքրում եմ, ճեղք եմ անում մի կոմը խաչելով, և սխտորի բճեղներ եմ անակով տրորում եմ, այսպես ուղարկում եմ, հետո կավելացնեմ թարմ սխտոր և սև պղպեղ, եթե կարողանում եք անպայման թարմը, կլոր պղպեղը վերցրեք, տրորեք, իզի թարմը լինի, որ ատամի տակ չընկնի, մի հատ թեթևակի այսպես խառնում եմ, որպեսզի համերը լավ լուծվեն, մոտավորապես 4 ժամ եփկալուց հետո պետք չի, որ բլբլտա ուժեղ, ինքը հանգիստ, այդպես մարմանդ կրակով, ձեռքի հետ ընթացքում կարելի մի անգամ, երկու անգամ խառնել, շատ խառնել պետք չէ, թող այդպես մնա, ինքը եփվի, ինքը կամաց եփվում է, այդպես 4.5 ժամ եփել եմ, տեսնում եք ջուրը ինչքան է, 3 անգամ ավել պակասել է, հիմա հանգցնում եմ և տեղափոխում եմ այս մսի կտորները առանձին ամանի մեջ։ Անցնելու արդեն կտորների առանձնացնելու, ոսկորներից հեռացնեմ։ Մի հատ այս քամում եմ ավելորդ կտորներից պետք է առանձնացնեմ, որտեղ ես պետք է ականակը լինելու, ինքը լավ եփած է, սուրտանակ վերցրեք և կտրտեք։ Կորուկ պատրաստում եմ ամանները, սննդական թաղանդ դնում, որպիսի փաթաթելու եմ, եսա կտեսնեք ինչ եմ անում։ Եվ այսպես լավ սեղմում ենք, կարծես պրես ենք, այս թաղանդը մեր վերցրած ամաններից երկար ենք վերցնում և երեսը լավ ստացվում ենք, որպեսզի զարնարան ենք դնելու 8-ից 10 ժամ, որ մնա ավելի լավ, իմ մոտ հիմա երեկոյան է, առավոտյան ցույց տամ։ Կա համար էի ասում, որ վերցնում ենք անպայման սննդական թաղանթը և իր մեջ ենք լցնելու։ Սուրտանակ ենք վերցնում, մի հատ կենտրոնից կտրեմ։
Բարի երեկո, սիրելի ժողովուրդ ջան։ Այսօր ուզում եմ պատրաստեմ վերջապես խոզի տոտիկներ։ Ձեզանից շատերն էին մեկնաբանել, ցանկացել, որ պատրաստեմ մեր մանկության համեղ ուտեստներից մեկը։ Պետք է թթու դնենք։ Ես գնել եմ այսօր մեր շուկայում այսպիսի մաքուր տոտիկներ են վաճառում, միևնույնն է, պետք է մի հատ վրայով անցնեմ։ Կարելի է եւ այսպիսի գործիքով, որ մասը մեզ դուր չի գալի, մի քիչ այսպես ձեռքերով որ կսում ենք, տեսնում ենք մազիկներ կան, այդ մազիկները լրիվ իրենք լավ չեն մաքրում, բայց ընդհանուր ինքը սիպտակ մաքուր է երևում։ Սրանով հանում են, կամ եթե ձեզ հարմար չէ, կարող ենք եւ դանակով անենք, սուր դանակ ենք վերցնում եւ այսպես իրեն ոնց որ տաշում ենք։ Այս մասերը պետք է անպայման մի հատ այսպես դանակով անցնենք, բոլոր այս արանքներով հանենք, մաքրենք, իհարկե առանց տղամարդի, ժողովրդական խոսք այդպես, առանց տղամարդի կնոջ գործը առաջ չի գնա։ Կտրելու համար շատերը, չգիտեմ, կգիտենան թե ոչ, ես չեմ կտրելու, ինձ կօգնի իմ տղան կամ ամուսինս։ Այսպես մեջտեղից մի հատ սուր դանակով պետք է անցնենք, այսինց կեսենք անում, եւ եթե մեծ օդներ են, տեսնում եք, մենակ թաթիկները չի մի քիչ վերևել են, այսպես պետք է այս մատքը, տեսնում ենք, ոնց որ մեծ մատն է կողքի, դրանից մի քիչ ներքև ինքը գիծ է ունենում, այդ գծով մեկ սենց պետք է մի հատ էլ այս կեսը անենք։ Կլինի, ես կցույց տամ արդեն պատրաստ ժամանակ, մեր մոտ արդեն իրեկուն է, կդնեմ սառը ջրի մեջ եւ մինչեւ առավոտ այդպես կմնա, ինքը պետք է լավ մաքրվի, այսինց պետք է արունի մասեր չերևան։ Հիմա մեր ջրուն թեթև ռոզվի գույն է տալիս, պետք է մաքուր պարս սիպտակ ջուր լինի, որ նոր դնենք եփելու մեր տոտիկները խոզի։ Առավոտյան կհանդիպենք։ Բարի առավոտ, սիրելի ժողովուրդ։ Արդեն առավոտյան է եւ ինչպես ասեցի, ամբողջ գիշեր սառը ջրի մեջ են դրել մեր տոտիկները խոզի, տեսեք ինչքան լավ մաքուր պարս արդեն ջուր է, արդեն մաքրվել է, եւ հիմա այն ժամանակն է եկել, որ պետք է դնեմ գազօջախին եւ եփենք։ Մի հատ խառնում եմ, կափը սկսի դուրս գալը, պետք է անընդհատ հավաքենք այդ կափը, աչքաթող չենք անում, որ լավ մաքուր լինի մեր տոտիկները խոզի։ Արդեն ես մաքրել եմ, դափնու տերև եմ գցելու, սև կլոր պղպեղ եմ գցելու, եւ մի գլուխ սոկ գցեմ մաքրած փոքրիկ։ Այսպես լավ կափը հավաքում ենք։ Հիմա նայեք, ժողովուրդ ջան, արդեն պարզում է ջուրը, միևնույն է, այսպես անընդհատ ձեռքի հետ, այս տեսեք սիպտակ կափ է արդեն, պետք է այս մանր կափը լինի, քիչ-քիչ հավաքելու եմ ձեռքի հետ, ուժեղ կրակով չի կարելի եփել, տոտիկները որ չքրքրվեն, ինչքան մարմանդ կրակով եփվի, այնքան ավելի լավ, կափը արդեն պարզել է, վերացնում եմ սոթափնու տերև եւ գլոշ սես տղպեղ եմ գցում, աղը աչկաչափով, հելուց հետո, որ արդեն պատրաստ է, պետք է սառը ջրով մի հատ ողողենք։ Այն ժամանակն է եկել, ժողովուրդ ջան, որ դնում ենք թթու խոզի տոտիկները։ Աղաջուրը բերեմ, իրար հետ պատրաստեմ։ Այսպես ծածկում եմ, կիչացնեմ մեր նկուղը, երեք օր կմնա, կթթվի, երեք օրից հետո կհանդիպենք, կհամտեսենք։
Ջեմ բարևներ բոլորին, բարեկալուստ իմ խոհանոց։ Սիրելի ժողովուրդ, քիչ ժամանակ է մնում ամանորին, ցանկացել էին, որ տեսնեին, ինչպես են պատրաստում խաղացեցը, որոշեցի նկարահանեմ։ Ընդհանրապես պատրաստում են խոզի գլխից, ոտքերից, տոտիկներից ավելի ճիշտ։ Մենք, քանի որ ես ու տղաս սիրում ենք ավելի շատ միսը կանց այս ջիլը յուղը, դրա համար վերցրել եմ ես ոտքի վերևի այդ մասը, ռուսերին ասում են ռուլկի։ Խնդրում եմ մեկնաբանեք, ասեք ինչպես է կոչվում հայերեն։ Այսպիսի լավ կտորներ են վերցրել, տնական խոզի միս է։ Այստեղ պետք է ավելի շատ ոսկորային մասերը լինեն։ Դրչել եմ նախորոք ջրի մեջ, ամբողջ գիշեր մնացել է, կեղտոտ արյունաճյուրը դուրս է եկել, ինքը պարզվել է տավարի ոտքի մասից է վերցրած։ Այստեղ տեսնում եք յուղը, միսը քիչ է, ոսկորը ավելի շատ, որտեղից որ ավելի շատ կդուրս գցի այդ թանձրությունը, ոսկորի մեջին պարունակող այդ ամենը լավ եփվում է եւ ստանում ենք լավ զանգված։ Այս ամենը ուղարկում եմ եփել, եփելուց հետո ցույց տամ։ Արդեն մոտ մի կես ժամ է այսպես եփում է, կամաց երեսի այս կափը վերցնում եմ, պետք է աշխատենք, որ ջուրը պարզ լինի։ Հենց ասկում ենք մի փոքրիկ կափ կա, վերցնում ենք։ Այսպես կես ժամ է, որ եփվում է, դեռ ինքը շատ երկար պետք է եփվի, տեսնում եք արդեն երևում է, որ մրգանակը պարզ մաքուր է, այնպես որ առաջ ջուրը անպայման թափեք։ Ժամը կես է, որ եփվում է, հիմա ավելացնում եմ դափնի տերև, երկու փոքրիկ գլուխ սոխ եմ գցում, այսպես խաչաձև կտրում եմ, որ ավելի լավ դուրս գցի հոտն ու համը, եւ կլոր ծխպեղի փոխարեն ավելացնում եմ աղացած սև ծխպեղը։ Արդեն միսը լավ մեր մոտ եփել է, մի 3 ժամ է, որ եփվել է, ոսկորներից առանձնացրել եմ, հիմա այստեղ ավելացնելու եմ աղը։ Տեսնում եք ջուրը ինչքան է պակասել, այս կամ է եղել, կեսից ավել արդեն պակասել է, պետք է մոտավորապես 1 ժամ է եփվի, ավելացնում եմ աղը, մի քիչ էլ այսպես աղով է եփվելու, միատ խառնում ենք, տեսնում եք մեծ ոսկորներն է մնում եւ տոտիկները քրվել են կաշին եւ ջլերը լավ է, արդեն բավական է։ Այս ոսկորները ամեն ինչը հանում եմ, մենակ թողնում եմ արգանակը եւ արգանակի մեջ արդեն ավելացնելու ենք սխտորը, սև պղպեղը, աղի համը կարելի է տեսնել ըստ ճաշակի այդ ամենը։ Այսպես տեսնում եք, պետք է մեջին կարծես թե լող է տալիս, դրա համար եմ ասում արգանակը շատ է լինելու, կանց մսի կտորները զելց է հակառակն է լինում։ Այսպես թողնում ենք, հիմա ինքը գոլ է, մինչև սառելը, որ ուղարկենք սառնարան, մի 2 անգամ այսպես գնալու եմ կամ խառնեմ, արդեն բավական է, լավ սառել է, ուղարկեմ սա սառնարանը և վաղ առավոտյան կհանդիպենք, ինչպես ենք, կտեսնենք։ Տեսեք, շատ ամուր, կարծես զելցի պես լինի։